Երևանում նախատեսվող ամենամեծ ժամանակակից թաղամասի Դեֆանս Հաուզինգի առաջին փուլի շինարարական աշխատանքները մոտենում են ավարտին։ Աջափնյակ վարչական շրջանում հյուսիս-հարավ մայրուղու հարևանությամբ գտնվող այս թաղամասի առանձնահատկությունները շատ են։ Ամենակարևորը՝ 140 հեկտար տարածքով թաղամասում բնակելի շենքերի մակերեսն ընդամենը 25%-ն է։ 75%-ը կազմում են կանաչ գոտիներն ու ջրավազանները, խաղահրապարակներն ու ճանապարհները։ Ընդ որում, կանաչ գոտիների ստեղծման, ճանապարհային ցանցի ձևավորման աշխատանքներն իրականացվում են շինարարությանը զուգահեռ։ Դեֆանս Հաուզինգում 40 հեկտար հողատարածքի վրա հիմնված է թաղամասի կենտրոնական անտառ-պուրակը։ Իտալացի դենդրոլոգների մասնակցությամբ կատարվել են լանդշաֆտային դիզայնի աշխատանքներ։ Հատուկ ընտրվել են քաղաքների կանաչապատման մեջ մեծ կիրառություն ունեցող բարձրակարգ ծառատեսակներ։ Կենտրոնական անտառ-պուրակում գործում են հինգ շատրվանային կոմպլեքսներ, ինչպես նաև կառուցվում են մոտ 2500 մետր երկարությամբ հեծանվուղիներ, վազքուղիներ։ Դեֆանս Հաուզինգի համար ի սկզբանե առաջնահերթություն է եղել անվտանգությունը։ Թաղամասը գտնվում է 200 մետր խորությամբ բազալտե ժայռի վրա, իսկ շենքերը կառուցվում են 1,4 մետրանոց երկաթբետոնե հիմնային սալերի վրա։ Սեյսմակայունությունը 9 բալ և ավելի է։ Շենքերի երեսպատման աշխատանքներում պատերի մեկուսացման համար կիրառվում է 10 սանտիմետր հաստությամբ բազալտե բամբակ։ Արտաքին երեսպատումն իրականացվում է բարձրակարգ կերամոգրանիտե սալիկներով։ Բնակարաններում տեղադրվում են ալյումինե կոնստրուկցիաներով պատուհաններ։ Ստեղծվում են նոր կոմունիկացիոն ենթակառուցվածքներ, շենքերն ունենալու են միասնական ջեռուցում։ Դեֆանս Հաուզինգը հատուկ ուշադրություն է դարձրել նաև ընդհանուր շուրջ 8 հեկտար մակերեսով միջբակային տարածքներին։ Շենքերի հեռավորությունը միմյանցից շուրջ 100 մետր է։ Ստեղծվում են կանաչ գոտիներ։ Թաղամասն արտաքին ճանապարհային ցանցին կապվում է հինգ միացման հանգույցներով։ Առաջին փուլով լիարժեք պատրաստ կլինի երեքը, երկուսը հյուսիս-հարավ մայրուղու կողմից, մեկը Սիլիկյան հին խճուղու կողմից։ Ներթաղամասային ճանապարհների լայնությունը շուրջ 14 մետր է։ Առաջին փուլի ավարտից հետո նախատեսված են նաև երկրորդ և երրորդ փուլեր։ Դեֆանս Հաուզինգ թաղամասի համար գործում է նաև եկամտային հարկի վերադարձի օրենքը։